գոհ եք ընտրությունների արդյունքից։ Սուպեր։ Ինչ եք կարծում, Ռուսաստանի Դաշնությունից ինչքան մարդ էին բերել ուժեղները ընտրակաշառքով, որպեսզի ընտրեին։ Անկեղծ, Հա։ ցույց եք տալու, չեք ընտրելու։ Ասեք, ասեք, չէ։ Ինչքան են բերել։ Մի 80-ից 100 հազար հեչի պես։ Իսկ ինչքան ընտրակաշառք են բաժանել ձեր կարծիքով։ Իմ կարծիքով ես նույնիսկ գիտեմ ով ինչքան է ստացել։ Մի համար 100 հազար։ Այնքան որ նրանց աշխատակիցն է, յան իբր թե, իբր թե։ Այլ ընդակ փող են բռնել, բայց դե հայկական այդ խոսքը, հերն ուզում էր տիրացու կնքել, բայց մուրազը փորը մնաց, տենց է լինելու է, թողի լսեն։ Մեզ ծալել չի լինելու երբեք։ Համաձայն չեք իմ հետ։ Իհարկե, դուք ում եք ընտրել ընտրություններին։ Չէր քննարկում։ Քաղաքացիական պայմանագիր Նիկոլ Փաշինյան։ Կասեք ինչու։ Ոչ թե կասեմ ինչու, ես չեմ գտնում մի առիթ, որ ասեմ ինչու չեմ ընտրի։ Չկա այդպիսին։ Ասեմ, այս բանի համար չեմ ընտրի։ Դե այս բան չեմ գտել։ Կան թերացումներ, ուշացումներ, ամեն բնական է, մարդ աշխատում է, անթերի մարդ չկա։ Հիմա ընդդիմությունը ուզում է Վայ վիճակի։ ախպոր, ընդդիմություն մի ասեք, էլի խնդրում եմ ձեզ։ Գիտեք ընդդիմությունը որ մտածում է երկրի մասին, ոչ թե ռուս պապիկի մասին, մի անասունի մասին։ Չեմ ուզում շատ կոպիտ խոսեմ, ջղանցումս գալիս է։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։